Տեղյակ եք, որ օգոստոսին խաղաղության համաձայնագիր է ստորագրվել, արդյոք պետք է լուրջ վերաբերվել այդ համաձայնագրին։ Դիք դեմ դժվար հարց էր։ Դիք խաղաղություն չէ, դիք ես չգիտեմ ինչ է։ Այստեղ հա երկու խոշոր պետություններ են խառնված այդ հարցի մեջ։ Ռուսաստանն է, մեկ էլ Միացյալ Նահանգները։ Թե ով կհաղթի, ժողովուրդը ում կընտրի, դա ես կարել չեմ ասի։ Թրամփը դե պրոստ ինչ ասած որ պեշ կա։ Ինչ ասեմ, հենց պեշ կա։ Սուտ է դոնք։ Դե ես չգիտեմ ինչ է պայմանը։ Սդից մդից երկու բառ կսեմ, դրանով արդ։ Երբ որ աշխատես, տեսանք նոր։ Միացյալ Նահանգներն որ հիմի դրամ նոր կուզե բաներն ինչ եկսեն Նոբելյան մրցանակի բան ունենա, չէ։ Ամենա վատ, ամենաանպետք պետությունը դի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, սկսած Վիետնամի կռիվներից, բանի կռիվներից, անունն ինչ է, Հնդկաչինի կռիվներից, սկսած Քուվեյտից, սկսած Աֆղանստանից, սկսած էս Իսրայել ֆաման, սա ինքն է։ Իրան ինչ Նոբելյան մրցանակի դափնեկիր։ Ինքը ամենավատ նախագահն է աշխարհում, ու կործանի գա աշխարհը, եթե ինքը գնաց ատոմային կռվի։ Այդ Ալիևն որ ասել է ավտոյով պիտի գամ Երևան, դիք ասֆալտը գցեք որ ինքը գա, դա մեկ։ Երկրորդն էլ այդ մանկապարտեզ դպրոց որ կսարքե, դիք օրինակ ասկյարների համար լավ կազարմա կեղնի։ Դոնք временный են, ժամանակավոր են այդ։ Դոնք կեղնեն կազարմա։ Գիտեք ինչ, նախ գնահատական տալու համար պիտի բավականին լավ ծանոթ լինես այդ ամեն ինչին։ Ամեն չէ իրավունք ունի այդպես լուրջ փաստաթղթերին գնահատական տալու։ Նույնիսկ մեր քաղաքացիները ինչ պիտի տեղյակ եղնես, կոմպետենտ եղնես։ Տպավորությունն որ հա, բացասական չէ, բայց դե շատ մեծ ակնկալիք էլ չունեմ։